Nikol Paşinyan'a ir kamu hacı köfçe var bu roşet genel ayasal tırtım dediğim. Unkın artık macı. İr kamu hacı köfçe. Unkın macı. İver şutçan şumlet kar, vorun sesin ki yel kepandırım. İma et yel kepandırılı canaparin menk. Ve gınan, gıdarlan ki ir kagari masna gitse. Ve ink nurun mer gizli kapartadır. Zeyn zamar parzat, ilin çoğu ile bir mod mişt hacı okum. Amen tepesi yerek tari, et avantiyonaya karamanım, şahekan durdular. Peki hacı okun terminam ya. Տրագրային դերբ բերում, որ Նիկոլ Փաշինյանին կարող ենք ասել հաջողության ասել, չի ասել, ինք անգամենը աթորը եք գրկել և այդ աթորի գրկելու ժամանակահատվածը փորձում է երկարացնել, որ դա ով կարող է դա հաջողություն կոչել, ինքը հավիտենական անեցքի տակ է, եթե Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է այս դժբախտին, այս թափթփուկին, մի հատ էլ տվեք, որ գնար հրադլնի, պատկերացրեք ուրեմն ինչ ընկալում կա. Ինչ անկարում կա իր նկատմամբ։ Ինչու ասեցիք, եթե Լևոն Տեր-Պետրոսյան, նկատել է, որ իր հոգեր զավակն է։ Դե, իվերջո գաղափարակի ինչ-որ բան։ Լևոն Տեր-Պետրոսյանը ամեն ինչ շատ է շփվել, իվերջո Լևոն Տեր-Պետրոսյանի վերլուծական միտքը չեմ վերցնում։ Այդ բան, որ ինքը ընդունում է ես։ Ստույգ եւ ազգանապաստ ելակետներ չունենալով սխակող նորոշում է ասել իր մեղքը չի։ Ինչ միջավայրում է մտածել, ինքը գիտի։ Որ անկախության անգամ դեմ է։ Այսինքն մենք պայքարում ենք անկախության համար եւ երրագույն ենք դարձանում ժողովրդին հասնում ենք անկախության գաղափարին նույնիսկ այդ ժամանակ 90 թվականին մարտածել ես դեմ բայց ինքը վերլուծական միտք ունի ես դա որանալ ազնիվ չի լինի եւ մարդը կամս ինչու որոշեց ես փուլում այդպեսի բան ասել դե ինքը փոխրիշում այն մի երկ է բդրում Լևոն Տեր-Պետրոսյանը ընդհանրապես հուշավոր մարդ է եւ մտածում է նաեւ դիմացինի ոչ ողբերգական ոչ Չաուշեսկյան Ներշավանի մասին։ Ինքը գիտի, որ Նիկոլը դրան է արժանի։ Դրան որ ինքը ասում է։ Այսինքն անհրաժեշտ է հումանիտար միջանցք տալ, հա, այս պահին իրեն։ Դե, իսկ մանրամասները ինքը ասի, ես ուղղակի իմ առաջին անկալման մասին եմ խոսում։ Այնպես որ այսօր ինքը կարողանում է դերևս այլ լեզվով ասեմ մանևրել, որովհետև քաղաքական ուժերը, որոնք պատասխանատուն են իրավիճակի, քաղաքական ուժերը հստակ միասնական դիրքորոշում չեն արտահայտում։ Եվ եթե ինչ-որ դիրքորոշում են արտահայտում, այդ հարցում հետևողական չեն։ Ինչի վրա է մեծ հաշվում ինքը կարողացավ խաղալ եւ մնալ, այսինքն շատ լավ հասկանալով, մեկին կասի ոչինչ գնա խաղատունը դվացի, մյուսին կասի մյուս ընտրություններին դու կլինես, այսին կասի դու գիտես վտանգավոր է, բա որ հանկարծ երկրորդ նախագահը գա այդքան համար վտանգավոր ավելի լավ է հլ այս վիճակը ձգ եւ այլ եւ այլ եւ այլ այսպես։ Շատ ճիշտ կլինի, շատ արագ, ամենը մի քանի օրվա ընթացքում մի մեծ կրոր սեվան կազմակերպել, ես հետ ուղությամբ կործեմ քայլեր դրարգել, չենած գիտեմ, որ կաշկանդված են, բոլոր ուժերը իրենք իրենցով կաշկանդված են, բայց մի կրոր սեվան կազմակերպել ու փորձել հայտարարի գալ ամենակարևոր արձան։ Այո, ընտրություններ, մեկ է իվերջո ընտրություն պիտի լինի, այսինքն ինչ էլ անես, վերջում պիտի ընտրություն։ Բայց ոչ Նիկոլի կազմակերպած ընտրություն լինի։ Շատ լավ, Գեշտաբի մասին չխոսեցիք, կա, չա, խնդրում եմ միշտ տպավորություն, ինչու դա տեղի ունեցավ, ինչու հետ քայլել, հիմա դատարանեցի որոշում, ինչու տեղի ունեցավ, ես դրանով ուրախ եմ։ Ինչու՞։ Առաջին, որ մեզ մոտ ռազմական հեղաշրջման նախադեպ տեղի ունեցավ, որ մեզ մոտ ձևական կամ օրենսդրական ճանակարգը չխախտվեց, այսինքն մենք չձևավորեցինք կամայականությունների դրսևորման ավանդույթ։ Բայց մյուս կողմից շատ հաճելի է, որ երբ իշխանությունը կամայական վերաբերմունք սկսեց ցուցել, դատարանը կասեցրեց, այսինքն մենք տեսանք իշխանությունների, բայց տեսա չէ, երեկոյանել իշխանությունների ուղարկել դատավորի տուն, ինչ է կատարվում, հերթական հանցագործություն, հերթական հանցագործություն, այդ բոլորի համար ինքը պատասխան է տալու, պարզապես երբ մենք պատասխանատվություն ուշացնում ենք բոլորս, այդ թվում նաև ես, մենք նպաստում ենք, որ դա դառնա արդեն մեր կյանքի մի մասը, այդ դրանից պետք է խուսափել։